Դեռևս հայտնի չէ, թե արդյոք երկրաշարժի օրը, դեկտեմբերի 4-ին, արևմտյան Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժը ավելի մեծ աղետի մասին է վկայում։ Այս հարցի շուրջ Ռիա Նովոստիի հետ զրույցում իր կարծիքն է հայտնել սեյսմոլոգ, Ստամբուլի քաղաքապետարանի երկրաշարժերի գծով գիտնականների խորհրդի անդամ Հալուկ Էյդողանը։ Գիտնականը մեկնաբանել է այն տեղեկությունը, որ անցյալ օրը Թուրքիայում գրանցված ստորգետնյա ցնցումները ավելի ուժեղների նախանշան է։ Փորձագետի խոսքով գիտությունը չի կարող ճշգրիտ որոշել, թե արդյոք երկրում ավելի ուժեղ երկրաշարժ տեղի կունենա, թե ոչ։ Այս պահին չկա ճշգրիտ և գիտականորեն ապացուցված չափման մեթոդ, որը կհաստատի, որ մեկ երկրաշարժը հաջորդ ավելի մեծ երկրաշարժի նախանշանն է, ասել է Էյդողանը։ Նա ավելել է, որ 2022 թվականի սեյսմոլոգները Մարմարա ծովում 3-ից 4.9 մագնիտուդով 29 ցնցում են գրանցել, ինչպես նաև 4-ից 5 բալուրգնությամբ 5 երկրաշարժ։